Երկիրն այսօրի թողարկման այս հատվածում անդրադառնան քաղաքական կանխատեսումներին։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը այսօր հայտարարեց, որ սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Այս ամենի մասին ավելի հանգամանալից կներկայացնի Արմինե Գասպարյանը։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, Հիգի։ Ինչ է սպասվում այս օրերին։ Նախ նշեմ, որ հուլիսի 17-ին եղանակը հիմնականում առանձնատեղումների կլինի բացառությամբ Շիրակի, Լոռվա և Տավուշի մարզերի, որտեղ սպասվում են կարճատև տեղումներ և ամպրոպշի բացառվում նաև քամուշ գնացումը 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Նշեմ, որ հովտային և նախալեռնային հատվածներում կպահպանվի բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակը, հարգելի հեռուստադիտողներ, բնության գրկում խարույկի հետ վարվեք հնարավորինս զգույշ հետագա հրդեհներից խուսափելու համար։ Օդի ջերմաստիճանը առաջիկա օրվա ընթացքում գրեթե չի փոխվի, օդի ջերմաստիճանի բարձրացում կանխատեսվում է հուլիսի 18-ից բավականին շոգի լինելու։ Այժմ ջերմաստիճանների մասին. Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 9 ցերեկային ժամերին մինչև 29 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 9, վաղը ցերեկ առավելագույնը 29 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 18, ցերեկային ժամերին մինչև 35 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում գիշերը կլինի 19, ցերեկը 36 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի վազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, վաղը ցերեկը 27, Տավուշում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 14, ցերեկային ժամերին 30 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանն այս գիշեր լինելու է 11, վաղը ցերեկը 28, Սյունիքի հովիտներում գիշերը 18, ցերեկային ժամերին 33 աստիճան տաքություն։ Արցախում եղանակը կլինի կայուն, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 16, վաղը ցերեկը 31 աստիճան տաքություն։ Ջավախքում էլ եղանակը վերջապես կկայունանա, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին մի փոքր կբարձրանա։ Գիշերը սպասվում է 16, ցերեկային ժամերին առավելագույնը 24 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում եղանակը լինելու է առանց տեղումների եւ բավականին շոգ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 19, ցերեկային ժամերին ստվերում կգրանցվի 36 աստիճան տաքություն։ Այսքանն է եղանակային տեղեկատվությունը։ Շնորհակալություն, Արմինե։ Երկին այսօրի այս թողարկման համար էլ առանձնացրել էինք այսքանը։ Լրատվությանը հետևեք նաև Երկիր Մեդիա.com, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։